Մի քանի հարց ունենք ձեր համար պատրաստած։ Որ խնդրեմ կասեք սկզբի համար ձեր ծառայությունը քանի տարիա որ Աստծո մեջ եք արդեն իրար հետ ծառայում եք ինչ ծառայություններից եք սկսել, որովհետև ես գիտեմ որ սկսել եք փոքր գյուղերից, սկսել եք հեռավոր չերևացող տեղերից, իսկ հիմա արդեն ճիշտ ասած որ սկսել ենք մենք իրար հետ առաջի ծառայությունը որ եղել է Երևանից ենք սկսել, մինչև գյուղեր հասնելը Աննան ֆինանսական ծառայության մեջ էր։ Հետո նենց ստացվեց, որ մի ամիդ ես էլ հայտնվեցի այդ ծառայության մեջ։ Պատահական։ Ռիփ պատահական։ Մենք իրար ծանոթ էինք իհարկե միջև ծառայությունը, բայց առաջի ծառայությունը ոնց որ մեր մոտ եղել է եկեղեցու, Երևանի մեր եկեղեցու ֆինանսական ծառայություն, այն որ նոր դույլը գնում էր, մերոնք էին էլի։ Առաջինը տեղից ենք սկսել, հետո միսիոնական դաշտ, գյուղեր, տենց Ալավերդի, գյուղ չէ, Ալավերդի քաղաք, մինչև էլ չնայած Երևանում էլ ենք ծառայել, բայց Հայաստան Երևանից դուրս առաջի ծառայությունը դեպի եղել է Ալավերդիում։ Իսկ արդեն որպես հովիվներ ձեր առաջին ծառայությունը հիշում եք, որտեղ էր։ Դարավոր չի հիշել։ Ահա։ 20 տարի առաջ։ Ինձ այս տարի նշելու են Ալավերդու եկեղեցու 20-ամյակը։ Եվ իրականում իհարկե հիշում ենք, որովհետև գիտեք ինչ, այսօր մենք երիտասարդներ են հիմնականում դահլիճում հավաքված ու ես մի հետաքրքիր բան ասեմ ձեզ։ Մենք երիտասարդ էինք, երբ որ գնացինք միսիոներական դաշտ։ Եվ ասեմ, որ երիտասարդությունը մի շատ հետաքրքիր ժամանակաշրջան է, նման խենթ ծառայությունների, որ դու որովհետև դու շատ չես մտածում, խորը չես մտածում, հերուն չես նայում։ Ու այնքան հետաքրքիր էր, մենք նոր էինք ամուսնացել, մեր առաջի աղջիկը պիտի ծնվեր, բալիկի էինք սպասում, հիմա արդեն 20 տարեկան նստած է դահլիճում։ Ու գիտեք ինչն էր հետաքրքիր, երբ որ մենք իմացանք, որ մեզ ուղարկում են միսիոներության, եկեղեցու բոլոր երիտասարդները մեզ ասում էին, ինչ լավ, Աստված ձեզ օրհնի, գնացեք, Փառք Աստուն։ Իսկ բոլոր մեծերը ասում էին, դուք գիժեք, ուր եք գնում, դուք նոր եք ամուսնացել, դուք գիտեք ընդեղից պայմանները, դուք երեխեք պիտի ունենաք։ Դրա համար սիրելի երիտասարդ, քանի երիտասարդ ես, դեռ այդքան խորը չես նայում, ես քեզ ասեմ, իսկական ժամանակն է, որպեսզի դու նման խենթ ծառայությունների մեջ լինես։ Արդեն 20 տարվա եւ ավելին, հա, ծառայողական կյանքում որպես ընտանիք։ Հաստատ ձեր կյանքում եղել են դժվարություններ ու արդյոք այդ դժվարությունների ժամանակ եղել են պահեր, որ ուզել եք ամեն ինչ թողնեք ու հանգիստ ապրեք ձեր համար։ Գիտեք, մի հետաքրքիր բան ասեմ ձեզ, ոչինչ որ ես պատասխանում։ Մնում էր ասեի չէ։ Դու կլրացրես հետո ինձ լավ։ Այնքան հետաքրքիր է, երբ որ Աստծուն դու ասում ես այո, Աստված քո դժվարը հեշտացնում է։ Այնքան հետաքրքիր է, երբ որ մենք գնացել էինք Ալավերդի փոքրիկ քաղաք, պայմանները սարսափելի էին, եւ առհասարակ թե հոգեվոր դաշտ ամեն դեպքում, թե ֆիզիկական պայմանները, բայց ես ձեզ մի բան ասեմ, կար մի յուրահատուկ շնորհք Աստծուց, մենք այդ ընթացքում դժվարությունը չենք զգացել։ Ես ձեզ անկեղծ եմ ասում, նրանք իրոք եղել են, բայց մենք չենք զգացել։ Ես չեմ համարել, որ ես ինչ-որ սենց դժվար միսիոներական ճանապարհ եմ անցնում, ես դա երբեք չեմ զգացել։ Բայց, երբ որ մենք արդեն վերադարձանք, հանձնեցինք, ասում եմ Աստվածին, Այս անցանք, գորվոնց անցանք, մենք չենք զգացել։ Որտեղ իրականում, երբ դու Աստուն ասում ես այո, Աստված դժվարը հեշտացնում է, եւ իրոք մի ծածկոց կա տիրոջից, որ դու չես զգում դա։ Ամեն։ Սա իմ պատասխանը։ Երևի ես մի բան էլ ավելացնեմ, մի քիչ այդ դժվարություն բառի հետ կապված։ Գիտեք, մեր ստանդարտները դժվարության հիմիկվա մի քիչ խարխլված են, որովհետև իմ համար ասենք, նու դժվարությունը առաջի դարի քրիստոնյաների մոտ էր, որ սղոցում էին, խաչերին կապում էին, վառում էին, ասենք, չգիտեմ, մուսուլմանական երկրներում հիմա Հիսուս քարոզողների մոտ է դժվարությունը։ Մեր դժվարությունները երևի թեթև անախորժություններ էին, թեթև խնդիրներ, այլ իրանց համեմատ էլի։ Ուղղակի տեսեք, մեր ստանդարտները այնքանա բարձացել մարդկային, այսօր աշխարհը այնքան բաները առաջարկում, օրինակ եթե դու
այսօրվա համար, գիտեք, քրիստոնյայի դժվարություններից մեկը որն է, եթե ինքը ունի iPhone 18, ունի Nokia 1, ասեն, դա ահավոր հալածանք է։ Հասկանում եք, մենք մեր ստանդարտները փոխվել է դժվարության։ Մենք օրինակ մենք դժվարություն ունենք, որովհետև 2 օրը 1 էին ջուր տալիս մի ժամով։ Դա մեծ դժվարություն է, չէ՞։ Ես էլ Եվրոպայից եկել, իմ համար աբսուրդ էր դա։ Դա դժվարություն է, որ նայում ես, հա, ասենք մենք գնում ենք Աննան մոտավորապես 3 իրա չափսի էր, որովհետև բալիկ էր սպասում ու բարձանում էին եկեղեցին սարի վրա, էր մեքենա չէր գնում։ Սինթեզը բռնած բարձանում էին եկեղեցի։ Այդ մեր համար դժվարություն է, բայց երբ որ համեմատում եմ իսկական դժվարության հետ, այն ինչ որ, այն ինչ մեջով մարդիկ անցել են Հիսուսի անունի համար, դա թեթև այնպես հարցակումներ էր, թեթև խնդիրներ էր, ասենք ասեմ, էլի։ Թեթև նետիկներ։ Ահա, թեթևի մեջ, այսինքն։ Դրա համար այսօրվա հենց խնդիրը դրա մեջ է, այսօրվա ստանդարտները այնքան է բարձրացել մարդու ապրելակերպի, որ մի քիչ ստանդարտներից ներքև մի բան է իր առաջ կանգնում, իր համար դա արդեն դժվարություն է։ Ու իրոք դա տենց է, մենք նորից եմ ասում, մեր համար դժվարություն է, եթե մեքենա չկա, դու ոտով գնաս։ Իսկ այն ժամանակ մարդիկ 1000 կիլոմետր կարային ոտով գնային, մի քաղաք հասնեին, որ մի անգամ Հիսուսի մասին քարոզեին ու դեն ճամփին քարոզելով հետ գային։ Ու իրանք դա դժվարություն չէին համարում։ Ուղղակի ժամանակն է փոխվել, ստանդարտներն են փոխվել, բայց իրականում, չգիտեմ, այ, երբ որ մարդը գնում է մի տեղ, որտեղ որ 1%-ը քրիստոնյա 99-ը մուսուլման, ունտեղ Հիսուսը քարոզում, իմանալով, որ 7 անգամ էլ ծեծել են, 20 անգամ էլ քարկոծել են, չի մահացել, այ դա դժվարություն է իմ համար, էլի։ Այ դա է դժվարությունը։ Հենց որ սիրելիներս, մենք դժվարությունների մեջ չենք։ Մեր գործը այսօր ուղղակի մենք կարանք քաղաքում ասենք Հիսուսն է Տերը, մեկը ասի, «Հո դու ապուշ ես», ու ասես, «Վայ, ոնց հալածվեցի Հիսուսի համար, ի՞նչ ես հալածվել»։ Միա թեթև բառ են ասել, էլի։ Այսքան։ Ինչ երիտասարդների մասն եք ասում, որ երիտասարդների կյանքի ընթացքը, երիտասարդություն կոչված է, այդ խելահեղ որոշումների մեջ է, ու շատ հաճախ համ լավ, համ վատ։ Երկու դեպքում էլ երիտասարդները շատ կտրուկ են հաճախ որոշում։ Ինչ անեն երիտասարդները, որպեսզի ավելի անհասանելի դառնան թշնամու համար, սատանայի համար։ Անջան, ես այդ մասին էսա խոսալու եմ, դու կարաս, ես քարոզելու եմ, դու անգիստ խոսա այդ մասին։ Ուրեմն թողենք այդ մի քիչ, հետո երևի փակագծերը բացելու ենք։ Փակագծերը չենք բացում, լավ։ Okay, իսկ ուրիշ հարց։ Ասում եք դժվարություններ չենք տեսել, բայց վստահ եմ, տեսել եք, բայց այդքան մեծ չեք համարում այդ ամենի, չէ՞, բայց ես վստահ եմ, որ դուք անցել եք ճանապարհ, ու մենք հիմա տեսնում ենք ձեր ծառայության այն լուսավոր կողմը, տեսնում ենք արդեն բոլորի Instagram-յան էջերում աշխարհիկ թե քրիստոնյա, հովիվ գորի քարոզներից կտրած հատվածներ են, բոլորը գցում են, դա պատանիների սրտերին է կպնում, երիտասարդների սրտերին է կպնում, ու վստահաբար այդ ամենի չէ պտուղ է ինչ որ բանի։ Բայց այն ճանապարհը, որ դուք անցել եք, իրանից ենթադրում է քարքարոտ, դժվար, ինչ-որ ընթացք։ Այս ընթացքում ի՞նչ սկզբունքներ ու արժեքներ եք ձևավորել ձեր մեջ, որոնք ձեզ ստիպել են մնալ ու չհանձնվել որպես ծառայողներ։ Ես ես ասեմ, կապ չունի ծառայության մեջ դու ինչ դիրքի ես հասնում, կապ չունի քո ենթակայության տակ, հա, սենց ասեմ, ինչքան մարդիկ կան ծառայողներ, այնքան կարևոր է ցանկացած ծառայողի համար չկորցնել ապաշխարության ունակությունը, որ ես այո լինելով թեկուս այսինչ հաջողությունների մեջ, ես գիտակցեմ իմ սխալները եւ իտիմ, սենց ասեմ, հա, կեղտերով գամ աստու առաջ, որտեղ մարդ երբևիցե, քանի ապրում այս երկրի վրա, չի կարող հասնել մի այնպիսի մակարդակի, որ ինքը էլ փոխվելու տեղ չունի, որ ինքը արդեն սուրբ է, հեսա ես ձեզ կսովորացնեմ ինչպես է պետք սուրբ լինել։ Մենք չպետք է կորցնենք ապաշխարելու կարողությունը։ Ես առ այսօր գիտես ինչ, գնալով այդ մեղքերը, այսպես պուճուրանում են, դա նորմալ է, դա ճիշտ է, բայց իրանք կան։ Ու ես շատ հաճախ գալիս եմ ասում, Տեր Աստված, ես ինչ երկպով ինձ, ազատի ինձ, ես անուններով եմ կոչում իրանց, ես ինչ միտքեր եկավ, ես իմ մեջ, գիտեք ինչ, այս հարցը ճիշտ ու սխալ պատասխան չունի, ես իմ անձնական փորձառությունն եմ ասում, ես իմ մեջ կրթել եմ այդ սովորությունը չդադարել, ասու առաջ գալ ապաշխարության, ասեմ Տեր Աստված, ես սենց վարվեցի, ամեն, հարդ տիրոջը, բայց իմ միտքը ուրիշ տեղ էր, ու դու գիտեք ինչ, շատ հաճախ ես տեսնում եմ, որ Աստված մարդու մեջ ինչ որ արժեքներ է տեսնում, հա, թերկուս մարդու պարզությունը, մաքրությունը, ու վստահում է ծառայություն, ու ծառայության մեջ արի ուտես, մարդը կորցնում է, ու լերի ուրիշ մարդ է դառնում,
Ու այս պահերն է, որ մենք պիտի կարողանանք պահել, երբևիցե ունես հնարավորություն, բայց երբևիցե ծառայից չվերածվես իշխանավորի։ Ես այսպես ասեմ, ուղղակի ծառա ես, մնաս միշտ ծառա, այն թասով ջուրը սրբիչու սերիդ, պատրաստ լինես ոտքեր լվանալու։ Շնորհակալություն, Հովիվ Գոր։ Փառք Տիրոջը։ Առակած գրքում միտեղ կասմա երրորդ գլխի 5-6 խոսքերն ասմա, Տիրոջը ապավենի քո բոլոր սրտով ու հոգու հասկացողությանը մի վստահի, հետո ասմա քո բոլոր ճանապարհներում իրան նայի, այսինքն եթե դու հասկանում ես, որ այդ ամեն ինչի հեղնակն էլ, անողն էլ, տանողն էլ Տերն է, քեզ այդ ամեն ինչի մեջ, տեսեք, շատ հեշտ է լավի մեջ էլ ընկնել, որովհետև երբ որ դու մտածում ես չկա քեզի նման, այդ արդեն պարտություն է, երբ որ դու մտածում ես, որ բայց ինչ որ բանի հասա, որովհետև ես լավն եմ, այդ պարտություն է։ Վերջերս ես մի տեղի բարձր ծառայողներով նստած էին, այնց շատ հոգևոր բարձր ծառայողներով, մի քանի հոգով հարց էր քննարկվում, վերջում ասացին, Հովիվ Գոր, աղոտքով կեզրափակես ծառաբանը, մեր այս հավաքը, գիտեք, 2 րոպե ուղակի ոչ ծրագրած աղոտք, աղոտ քարեցի, բայց իրոք նես ներկայություն, իջա, ոչ ծրագրել էի, ոչ մտածել էի, ու դուս եկանք, հետո ինանցից մեկը գրել ասում է, Հովիվ Գոր, ասես խնդրում եմ, որ դես քո վրա այդ օծությունը, չէ՞ որ դու հասարակ քալո սենց աղոտ կարեցիր, ինչի՞ ես ամեն ինչի իջավ։ Ինքը այնց զարմացել էր մարդ, ուզում էր հասկանար, եկա տուն աննային, ասում էլ նա ինչ ա գրել, իշ մարդը, ու ասում եմ, ան, տեսեք, տարբեր մարդիկ ինձ մոտենում են, ասում են, դու երևի օրը 5-6 ժամ աղոտք ես չի անում։ Ուրիշները մոտենում են, ասում են, երևի այսքան ծոմեր ես անում, են մեկը մոտենում ասում է, երևի սենց, երևի անդադար մարդկանց համար ես աղոթում, ես անում, են ես անում, ու հետո աննա հետ խոսում է, ասում են, մարդիկ չեն կարա հասկանան, որ ասես կմտածեն, եկյա՞ ես պատում, ոչ չէ, դու ուղղակի սովորական քրիստոնյա ես, որը որ փորձում է ապրել Աստծո սրտով։ Ես օրը 6 ժամ աղոթք չեմ անում, հասկանում եք, մարդիկ կան, որ օրը 6 ժամ աղոթք կարան անեն ու տենց էլ Հիսուսի հետ կապ չունենան, որովհետև իրանց նպատակն է 6 ժամ աղոթք անեն, որ օծություն իջնի, ոչ թե Տիրոջը հանդիպեմ։ Դու կարաս 10 րոպե նստես Տիրոջ հետ խոսաս ու ամեն ինչ լուծվի, հա, այսինքն շատ կարևոր է, դու գիտես ինչ Աստված խի ասում, ես սրտերի Աստված եմ, սիրտը տեղում է Աստված ամեն ինչ կանի։ Ես վերջերս մի անգամ ասեցի, եթե ուզում եք ամուսնանալ, առաջերդին ճիշտ է, լավ է, որ հոգևոր տես նայեք, բայց առաջերդին նայեք, որ բարի մարդ լինի, մեր բարերով ասած միսս կերան այնքան գրեցին ինձ, հա, հա, գիտեք, մարդիկ չեն հասկանում դա, մարդիկ էլ չեն հասկանում, որ առաջերդին կարևոր է մարդը բարի լինի, ես դեմ չեմ, ես չեմ ուզում աշխարհի կետ ոչ մեկ ամուսնանա, սրա մասին չի խոսքը, բայց սիրտը այնքան կարևոր է, երբ որ սիրտը ճիշտ դիրքում է, քո ամեն արարքը ճիշտ է, որտեվ սրտիտ արարքով է որոշվում քո արարքը ճիշտ է թե չէ։ Եթե սրտիտ մոտիվը սխալ է, ուզում ես մարդուն ձեռքերի մեջ ձվածեղ արատուր, եթե մոտիվը սխալ է, ոչ մի բան է դա, Աստված էլ ասում է սրտերը քննող են, դրա համար գիտեք ամեն ինչ գալիս է անտեղից, մենք չպիտի նայենք, գիտես ինչ հաջողություններն էր, հիմա ինձ իմ մասին ինչ ես խոսում են, ասում են ռեկլամա անում իրան իմանը, հատուկ թիմը աշխատում իրա համար, իսկի չեն իմանը, որ ես չգիտեմ TikTok-ը ինչա, որ ձեն մտնում է TikTok-ը, չգիտեն, ես չգիտեմ, այդ Instagram-ը երեխեն է 1-1-2 բան գցում, մեր ծառայողներս մեկն է 2 նամակի պատասխանում, գիտեմ, ենք ամբողջ ժամը նստած ռեկլամ ենք անում, ինչ-որ բան ենք անում, որ ունի, չէ, դու քո գործը արա, Աստված ինչ պետք է կանի, այս կարևոր է, մենք ուզում ենք թռնենք առաջ ու զարմանում ենք, թե խի թռանք, ոչինչ չստացվեց, այ մարդ գլուխդ կախ, սիրտը տուր Տիրոջը, Տերը ինչ պետք է կանի մեր կյանքում, հա, ամեն, ամեն, այս աշխարհը երջանկության ու հաջողության իր բանաձևն է մեզ տալիս, ու ինչ որ խայծեր կան, այդտեղ պատվողներ կան, ռուսերեն բառի համար ներողություն, ու ո՞նց անենք, որ չխափվենք, որտեղ կարենք խափվենք, որ չխափվենք, որն են ամենաթույլ տեղերը, որ սատանան մեզ կարա կպնի հենց երջանկության, հաջողության իր պատկերացումների մեջ։ Գիտեք ինչ, որպեսի չգնալ ստի հետևից, պետք է իմանալ ճիշտը։ Մեզ համար ճիշտը մեր Աստծո խոսքն է, սա է մեր ճշմարտությունը, այսինքն ես պիտի ունենամ մի հիմք, որնից համար արժեք է, որնից համար կատարյալ ճշմարտություն և հեղինակություն է,
Ցանկ մի անգամ գորնեց մի հատ բան ասեց ու սրտիս կպավ, ասեց ան ցանկացած միտք, ցանկացած առաջար, ցանկացած բան, ծննդոցից քցի, եթե հայտնությունից դուրս եկավ, ուրեմն մաքուր է, եթե այնտեղ ինչ որ մի խոսքի հետ գրիֆ տվեց, ուրեմն այդ երևույթը խնդիր ունի։ Այսինքն մենք երբ որ գիտենք ճշմարտությունը, երբ որ մեր ձեռքերում ունենք ճիշտը, մենք արդեն կարողանում ենք համեմատել ու հասկանալ, սա իմ աստուց չի, գուցե իմ աչքերին գայթախի չա, գուցե ինձ հաճելի է, բայց ես չեմ ուզում սա։ Ես ուղղակի հրաժարվում եմ սրանից։ Պարզապես ճշմարտության գիտությունը մեզ կտա զենք պայքարելու սխալի դեմ։ Ամեն, հովիվ կորչուկ։ Ախր Աննան, նենց խոսում ուզում, լսեմ մոռանում եմ, որ ես պիտի բան ասեմ։ Մենք ասել են խելոք մտքերը տունը կասես, այստեղ մի երկու բառ ասա, թող ես խոսամ։ Բարք տիրոջը, չգիտեմ, մի քիչ խոսալու եմ, դրամասրել եմ խոսալու, բայց իրականում, տեսեք, ամբողջ խնդիրը ինչի մեջ է, այսօր մենք ունենք մի հատ լավ տեղ ու վատ տեղ, որը որ համացանցն է, ու այդ համացանցն է որոշում մարդկության, մանավանդ երիտասարդությանը։ Այսօր նշանակություն չունի, դու ասենք Քյավառի մի գյուղում ես ապրում, թե Հոլիվուդի կենտրոնում, հա, ոչ մի նշանակություն չունի, որովհետև երկուսն էլ նույն բլոգերից, նույն ինտերնետից են օգտվում, նույն բանին են ձգտում։ Հա, եթե մեր ժամանակ մոդան 47 տարուց էր հասնում Սովետական Միություն, հա, Եվրոպայի մոդան, հիմա մոդան 5 րոպեից ամենավերջի, ամենափոքր, ամենախուլ գյուղում պապին, չոբանը նստած գառների հետ ինքը այդ մոդայի մեջ արդեն։ Հասկանում եք խնդիրը որտեղ է։ Չկա ազգություն, չկա ազգային մտածելակերպ։ Ամեն մարդ մտածում է իր բլոգերի մտածելակերպով, ամեն մարդ մտածում է իր հավանած մարդկանց ասասներով։ Ես ինչին եմ հետևում, որտեվ խելոք մտքեր ասում։ Ու ես ամեն ինչի մեջ շատ հեշտ է ցատանային փախցնի տանի։ Դրա համար մենք ախր գիտեք ինչ, մեր մոդան չի անցնում, մի հատ գիրք ունենք, 2000 տարի է այդ մի գիրքն է, բան չի փոխվել, մեր ապահովությունը տիրոջ մեջ է, ինչ ուզում է լինի։ Ինչքան մոտիկ ես տիրոջը, այնքան ապահով ես։ Ուրիշ ես տարբերակ չունեմ։ Ես ինքս հերիքա մի քիչ հեռանամ Աստծուց զբաղվածությունով անգամ։ Մեկի տեսնում Սատանան սկսում է առաջարկներ անել, որ իրան թուրջեր տա մինչև այդ։ Այդ նորմալ երևույթ է։ Դու հեռանում ես քո բանակից, գիտեք, ամենաուժեղ առույցն է, երբ որ հեռանում է իր Pride-ից, գենաները հավաքվում են կողքերը։ Ինչքան ուզում ուժեղ լինի, երբ որ Pride-ը դա ոչ մեկ քրիստիան ու մոտենա իրան, նու սկզբունքը չփոխի փոխվել։ Դրա համար մնա տիրոջ հետ, մնա Աստծո ժողովրդի հետ, ինչքան կարաս մոտեղի տիրոջը, ծառը այդ տիրոջը, լավ խոսք կա ժողովողում, ես միշտ եկեղեցիներին մարդկանց դրանով ողջունում եմ, ասեմ հանդերձներդ միշտ սպիտակ լինի, գլխի դյուղը չպակասի։ Այսինքն սպիտակ հանդերձով սուրբ, գլխի դյուղն էլ օծեցուն ու տա, սուրբ ու օծված եղի։ Միշտ պահիք ես սուրբ ու օծված, Սատանան օծված անոթներից հեռու է մնում, հա, որովհետև օծության հետևում էլ չափալախ կա, ինքը որ մոտենում է, ստանում է, դրա համար ինչքան կարաս ուզում ես չխփիք ես, օծված մնա։ Ամեն, ամեն։ Սիրելի զինվորներ, մնացեք ձեր բանակի մեջ և գլուխներդ միանեք մնաց։ Ամեն, ամեն։ Եվ վերջին հարցը, ինչու ծառայել Աստծուն, ձեր խորհուրդը ծառայող մարդկանց։ Ես էսպիսի մի բան ասեմ, երբեք մի կենտրոնացի ծառայության վրա, դու կենտրոնացի Քրիստոսի վրա։ Ամեն։ Երբեք թող քո առաջ չլինի քո ծառայությունը որպես փափակ, թող Քրիստոսը լինի որպես փափակ։ Քրիստոսին նայես, տիրոջ մարմնի մեջ միշտ էլ տեղ կգտնվի քեզ համար։ Գիտես, երբ որ կենտրոնանում ես ծառայությանդ վրա, մեկ է գալիս ամի պահ, և ես սա տեսել եմ, շատ եմ տեսել, մարդիկ ծառայությունը Քրիստոսից շատ են սիրում, էլ չես կարում տեղից հանես, ինքը իր արքայությունն է կառուցել է տեղ, բայց գիտես ինչ, երբ որ քո աչքերը նայում են Քրիստոսին, կծառայեմ Քրիստոսի համար, չեմ ծառայի Քրիստոսի համար, ինձ համար խնդիր չի, ծառայություն փոխանցելը, ծառայություն փոխելը, գուցե և դադար տալը ծառայությունից տիրոջը, եթե այդպիսի ուղերձ լինի ինձ տիրոջից, միշտ նայեք Աստծուն ու Աստծուն ունեցեք ձեր սրտերի մեջ, այդ արդեն Աստված կտանի, արդեն Աստված կասի, հիմա ես ես անում, ես դռների մոտ կանգնում ես, ժպտում ես, դու ես փոխանցում, տուն տեղը թողում ես, գնում ես էսիչ քաղաք, դու Աստծուն նայի, Աստծուն կնայես, տիրոջ մարմնի մեջ քո համար միշտ էլ տեղ կգտնվի։ Աննան նենց Անուշ համոզելով ասում է, քիչ ամանում ասեմ, ով ա ուզում ծառայի տիրոջը։ Փառք տիրոջը։
Ես ասեմ, մեր ես կխնդրեմ Մոսկվայի ծառայողներից ով կաստե ոտքի կանգնեք էլի։ Քանի ոքի կա ոտքի կանգնեք էլի։ Հենա նայեք ինչքան մարդ կա, վերևով, ներքևով, լստեղ նայեք։ Տեր օրհնի ձեզ, շնորհակալություն, կարակ նստեք, Աստված օրհնի ձեզ շատ-շատ։ Տեսեք, մեր մոտ եկեղեցում մկոնց տեղ է։ Կարգ կանոնում քանի ոքի մարդ կա։ 121 ոքի կարգ կանոնում ամենակ։ Երևի 70 ոքի փառաբանությունում, ասենց, ծառայողները շատ-շատ են, գիտեք, նստած ամեն անգամ մտածում ենք, ինչ ծառայություն հորինենք, որ այս մարդկանց էլ տեղավորենք։ Գիտեք, մենք չենք, որ իրանց ստիպում ենք ծառայեն, ընկած ծառայող ման չեն գալիս, ոչ էլ գիտեք, այդքան ռեկլամ ենք անում, ծառայեք, ծառայեք, ծառայեք։ Ուղղակի մի հատ բանը, որ մենք ասում ենք, մոտեցեք տիրոջը, մարդը, որ տիրոջը մոտենում է, չի կարա չծառայի։ Չի կարա, դու ներքին զգացում ա, դու չես կարա, ուզում ես մի բան իր համար անես։ Հա, երբ որ օրինակի համար ասենք, դու ինչ-որ մեկին շատ հարգում ես, ինչքան իրան մոտենում ես, ասում ես, մի հատ ջուր բերեմ քեզ, կարող ես կոֆե խմես։ Չէ, ուզում ես մի բան, չի անես իր համար։ Էլ քեզ չեն ասում, լավ չես տնում, այդ մարդը 2 օրա կոֆե չի մնա, սուր ջուր ասիլի։ Նույն սկզբունքն ա, գիտեք, եթե մարդը մոտենում ա տիրոջը, իրան չես զորելու ծառայի, ինքն ա գալիս ասում, ինչով ծառայ եմ։ Ու նույնը մեր ծառայությունները աննան ասեց, մենք չենք էլ, ես անգամ հովիվներին եմ ասել, դու գնում ես իշ քաղաքը հովիվ, որ օրը զանգեմ, պիտի թողես հետ գաս ուրիշ ծառայության։ Որ մարդը հասկանա, ու նույն բանը ես հովիվին եմ ասել, որ օրը զանգես, ես հետ կգամ Երևան։ Որ մենք հասկանանք, մենք ծառայությունից չենք կախված, մենք Հիսուսից ենք կախված։ Հա, այս շատ կարևոր է, մեր ծառայությունը այդ Հիսուսից բռնված լինելով է։ Եվ իրոք լինում է դեպքեր, այնքան է մարդը ծառայությունից կախված, շատերին գիտեմ, ծառայությունից հանում ես, եկեղեցուց գնում է։ Հա, այդ նույնն է, որ տանը դու, ասենք, քեզ տվել են տորտ թխել են, մեկին տվել են ավելը, տեղերով փոխում են, դուն չես գալիս։ Երեխան տուն չի գալիս, մա պապան ասեց, այսօր վանես դու ես ավելն անելու, քուրիկդ պետք է տորտը թխի։ Մի քիչ նորմալ չի, չէ՞, տան մեջ։ Հիմա նույնը եկեղեցում է, պետք է ամեն մեկը ամեն մեկը հասկանա, ես իմ տուննա, բա ես ուզենամ մի բան անեմ, էլի։ Դա ստիպելով համոզելու բան չի ծառայությունը։ Համոզվող ծառայողները պետք է նույն օրը ծառայությունը թողեն։ Չի կարելի տիրոջը զորով համոզվելով ծառայել։ Ավելի լավ է թողես, գնաս դաթար տաս, ուշքի գաս, նոր հետո զգաս, որ ներսից ծառավ կա, էլի, գաս ասես պատրաստեմ, ուզում եմ ծառայեմ։